կյանքի բույսի գաղտնիքը։ Գազերը բակլազգիների ընտանիքի թիթեռնածաղկավորների ընտանիքին պատկանող միամյա և բազմամյա խոտաբույսեր, կիսաթփեր կամ թփեր են։ Այս ցեղի մոտ 2500 տեսակ կա, իսկ Հայաստանում մոտ 125-ը։ Բույսը հարուստ է խեժերով, ինչի պատճառով նույնիսկ կանաչ ճյուղերը պիտանի են թոնիներում և առարաններում կրակ առաջացնելու համար։ Խեժը արժեքավոր է, օգտագործվում է տեխնիկայում և բժշկության մեջ։ Շատ փոփոխական տեսակ է, տարբեր վայրերում աճող առանձնյակները կարող են զգալիորեն տարբերվել։ Կազմելով գնդաձև փշոտ թփուտներ, դժվարացնում են գյուղատնտեսական աշխատանքները։ Արտակարգ չորադիմացկուն, երաշտադիմացկուն, լուսասեր, հողի հանդեպ ոչ պահանջկոտ բույս է, սակայն շատ լավ է հարմարվում ստվերոտ, չափավոր խոնավ վայրերում։ Աճում է Հայաստանի Հանրապետության միջին և վերին լեռնային գոտիներում, քարքարոտ և խճապատ թեքությունների վրա, սակայն հաճախ է հայտնվում նաև մշակովի հողերի վրա։ Ապրում է 40-50 տարի բազմանում սերմերով։ Առավել լավ է ուսումնասիրված գազ ծաղկաթավապատի Ա, դասիանտուս քիմիական բաղադրությունը և բուժի չատկություններ։ Պարունակում է բարձ շաքարներ, ֆլավոններ, կումարին, ամինաթթուներ, սապոնին, ֆլավոնային գլիկոզիդներ, կվերցետին, իզորմնետին, կեմպֆերոլ, դաբաղանյութեր, բ-խմբի վիտամիններ։ Հարուստ է միկրո և մակրո տարրերի բազմազանությամբ՝ կալիում, կրեմնիում, ալյումինիում, երկաթ, մագնեզիում, ֆոսֆոր, ցինկ, պղինձ, մարգան, քրոմ, յոդ, բարիում, վանադիում, մոլիբդեն, ստրոնցիում։ Առանձին խումբ են կազմում հակաօքսիդանտ նյութերը՝ Ա, C և վիտամիններ և սելենիում, որի պարունակությունը կարող է հասնել 1.5 միլիգրամի 100 գրամ հումքի մեջ։ Բացի այդ, գազերը պարունակում են միայն տեսակին բնորոշ ալկալոիդներ և աստրագալիններ կոչվող նյութեր։ Բույսի բուժիչ հատկությունների մասին գրված է դեղաբույսերի տեղեկատուի մեջ։ Տեղեկատուն նախատեսված է բժիշկների և գիտաշխատողների համար։ Բույս ունի հիպերտենսիվ հանգստացնող հակառիթմիկ հատկություն, լայնացնում է սրտասնուի ծանոթները, լավացնում է արյան շրջանառությունը երիկամներում, կիրառում են նոր սկսվող հիպերտոնիայի և գլոմերուլոնեֆրիտի արյան շրջանառության քրոնիկան բավարարության առաջին և երկրորդ փուլերի դեպքում։ Մեր օրերում գազի, ծաղիկից և տերևից ստանում են ֆլավոնային գլիկոզիդ, ֆլարոնին, այն իջեցնում է ազոտի, միզանյութի և կերատինի պարունակությունը, լավացնում արյան շրջանառությունը երիկամներում։ Արտադրվում է հաբերի ձևով։ Ժողովրդական բժշկության մեջ գազի վերոգրյալ տեսակներն ունեն շատ մեծ կիրառում։ Պարզության համար նշենք, Իսպանիայի քաղցկեղի հետազոտության ազգային կենտրոնի աշխատակից Մարիա Բլանկայի կարծիքով գազը պարունակում է տելոմերազա էնզիմ, որնի զորույթը սովորական մահկանացու բջիջը դարձնել անմահ։ Բույսի հատկությունները և դրա կիրառման հեռանկարները նկարագրված են տարբեր գրքերում։ Հումքը հավաքում են ծաղկման շրջանում նախքան սերմի հասունանալը։ Փրեք բարակ շերտերով օդափոխվող ծածկի տակ։ Հիպերտոնիա, 2 ճաշիկ թալ տերևին կամ ծաղկին, ավելացրեք 200 մլ նախօրոք եռացրած տաք ջուր, 15 րոպե պահեք կեռացող ջրային բաղնիքի վրա, թերմեք միջև ովանալը, քամեք, վերականգնեք նախնական ծավալը եռման ջրով, խմեք 2-ից 3 ճաշիկ թալ օրը 3 անգամ սնվելուց առաջ, ունի նաև լեղամուխ հատկություն, պատրաստեք վերոգրյալ ձևով 500 մլ ջրով, խմեք 60-ական մլ օրը 3 անգամ սնվելուց 1 ժամ առաջ, ոգեթուրմ, ապակե տարայի 1/3 լցրեք 4 ծաղիկներ մնացած ծավալը լրացրեք օղիով, 2 չափաթ թրմեք մութ սենյակում, տաք տեղում, քամեք քառատակ թանզիֆով, խմեք 1-ական թեյ կտալ օրը 2-ից 3 անգամ 50 մլ տաք ջրի հետ, շարունակեք 20 օր, ընդմիջեք 10 օր, երիկամների բորբոքման դեպքում մարացրեք խառնեք գազի խոտը, երիցուկի ծաղիկը, ձիաձետ, դաշտայինի, մատի տեղ թրջնի, աղեխոտի վերգետնյա մասը, եգիպտացորենի, մազմզուկները 3-3-1-1-1-1 հարաբերությամբ, հումքի 2 ճաշիկ կտալը 8-ից 10 ժամ թրմեք ջերմապահում, հիշեցնենք ջերմապահը թերմոսն է, 500 մլ եռջերով, համեք, խմեք 50-ական միլիլիտր, օրը 3-ից 4 անգամ շարունակեք 15-ից 20 օր։